Շնորհակալություն, մենք շարունակում ենք իսկ այժմ հարցազրույց Վիգ Դարչինյանի հետ։ Բարև ձեզ, այսօր VTV եթերում մեզ հյուր է աշխարհահռչակ բռնցքամարտիկ Վիգ Դարչինյանը։ Բարև ձեզ։ Բարև։ Ասաոմա պետ ծեծեմ։ Չէ, ոչ մեկի։ Հաստատ։ Ասաոմա պետ գլուխը ջարդեմ։ Չէ, չէ, հարկոպես։ Նայ, հա, եթե եղել ախապել ես ու չես ասել, գլուխը ջարդեմ, հա։ Հաստատ չկա, չէ։ Չէ, չէ, չկա։ Դե նայ, քանի ստեղ եմ, դու պրոբլեմ չունես։ Հա։ Լավ, եւ այսպես առաջին հարցը, ինչպե՞ս եք։ Լավ եմ, ազիզ։ Չէ, ազիզ մի ասեք։ Ազիզ, վատ ես ես գմ, ազիզ։ Չէ, եթերի համար եմ ասում զուտ։ Ա, եթե եթերում չի կարելի ասել, ազիզ, չեմ ասի, ազիզ։ Շնորհակալություն։ Պրոբլեմ չկա, ազիզ։ Վիգ ջան, դուք որ ես մակարդակի հասել եք, ուրեմն պարապում եք շատ վաղուց։ Իհարկե, փոքր ժամանակից եմ պարապում, շատ ուժեղ էի։ Դպրոցում Բաքվում ունեմ մեծ ծմեի։ Էնա տրեներըս տեսավ, ասեց լսի, դպրոցի Բաք երեխեքին չի կարելի ծեծել։ Քոտեղը ռինգում է։ Ասի Արշկա տրեներ ջան։ Էնա դպրոցի Բաք երեխեքը հենց խելոք չի մնում, տամ մեր ռինգ սպանը մեր։ Հասկացա, կներեք ինձ զանգ է գալիս։ Հալո։ Աշխատանքի եմ ես, հետո կզանգեմ։ Ներվերս մի կերել, ասում եմ, հետո կխոսանք։ Բաս մեծ պրոբլեմ չունես, հետո ա կանչի գլուխը ջարդեմ։ Ընկերույս էր։ Ընկերույթ է, հա։ Հա։ Լավ, կանչի ոտերը ջարդեմ։ Չէ, փեչի, ես կջարդեմ։ Ոնց։ Տենց ուժեղ տղայս հիմա կրվի, աղջկա վրա ձեռես բարձրացնում արա։ Բարձա, Վիգ ջան, մենք գիտենք, որ դուք քո քաշային կարգում լիքը գոտիներ ունես, ընդ որում IBF վարկածի գոտին, WBA վարկածի գոտին, WBC վարկածի գոտին, բա GFF-ը։ Էդ որն է։ Ջան Ֆրանկո Ֆերենա։ Հասկացա։ Դոլչեն Գաբանայից է գոտի ունեմ։ Դուք հիմա Քրտնաջան պարապում եք Ծաղկաձորում։ Դե իհարկե, Քրտնաջան պարապում եմ, ես մի շաբաթա ահագին քանվեց էլի, քան պարապած եք։ Որ քաշ։ Քաշ։ Չո չա ցավատանը մեծ աղկաձորը ինքան թանկ ասա քան 6-ի փողը ես քան 6 գնաց։ Հասկացա։ Իսկ Վիգջան ուժի մեջ ա՞մ էլ պայմանով։ Հա ցավատանը պրոբլեմ չկա։ Հա։ Հա արջկա։ Ուզում ես։ Արման Մարդումյանն ա։ Տեսլա որ համալ իրը լծված ա, ասում առիթից օգտվեմ մի հատ երկ եմ էլի ցավատանը։ Հասկացա։ Տղա էլի մի հատ երկ էլի։ Լավ, իսկ բռնցքամարտի ժամանակ ռաունդների արանքում, որ աղջիկներ են անցնում կիսամերկ ու թվեր են անցկացնում, չեք շեղվում։ Իհարկե ոչ։ Բռնցքամարտիկը ռինգում մենամարտի ժամանակ չպետք է շեղվի։ Պետք է կենտրոնանա բոյի վրա։ Այ բոյից հետո աղջիկները վեց մեկ շեղվում են, էլի։ Հասկացա։ Իսկ հիշարժան դեպքեր ունեք ձեր մարտերից։ Այո, իհարկե։ Այս վերջերս մեկի հետ կրվեցի, հենց առաջի ռաունդում նոկաուտ դարացի, սրտից չնստեց, լավ տղա էր, էլի։ Դեն սրտից չնստեց, տխուր գնացի տուն, հոգնած էի, քնեցի, Երազիս էլի այդ տղեն եկավ։ Էնա Երազիս մեջ է տվեցի ծխեց էլի։ Հասկացա։ Մենք գիտենք, որ սեպտեմբերի 3-ին կայանալիք մարտի հաղթողը ստանալու է բավականին մեծ գումար։ Շատ մեծ գումարային պարգև ալինելու, այո։ Իսկ ինչ է կանելու այդ գումարը։ Դե այդ գումարի վրա մի քիչ էլ գումար եմ ավելացնելու, գնամ ծաղկաձորի սպարկերը փագեմ էլի։ Շնորհակալություն, այսօր մեր հյուրն է բռնցքամարտիկ Վիգ Դարչինյանը։ Hi! Hey.